Այն ատենսավ, գնա ասե այդ ժողովրդին, լսելով պիտի լսեք, բայց պիտի չիմանաք, չհասկնաք, տեսնելով պիտի տեսնեք, բայց պիտի չգիտնաք, գնա ժողովրդին ասե, եւ ես քանի որ աստեղը տեսեր եմ եւ ամեն ատեն գսեմ Տեր, երթամ այս անգամ ինչ ասեմ, եթե Տերն ասավ այս անգամ ինչ ասեմ եւ ես ասեցի ձեզի, որ պիտի ամրանաս, պիտի ամրապնդվես, Ալավելի ամրապնդվիս, որովհետև այս աշխարհի վրա եղած փորձությունները ալավել պիտի զորանան։ Սիրելիներ, դու կրնակ ուրախանաք։ Գիտեք ինչու, այս խոսքեն կրնակ ուրախանաք։ Գիտեք աշխարհը ուրախանալու բան չունի։ Աշխարհի ուրախությունը ժամանակավոր է։ Գիտեք իրենց համար փորձությունները պիտի կան։ Դու գիտեք քանի մարդ միայն պարզ սահմանափակումներ ու պատճառով անձնասպան եղել է։ Գացեք ինտերնետը բացեք, Google-ին հարցուցեք։ Ադեներ Google-ը ճիշտ կխոսի։ Տեսեք այս կորոնավիրուսի պատճառով քանի հոգի անձնասպան եղել է, գիտեք ինչի համար, ոչ թե որ սնանկացեր, այլևս իր բիզնեսը իր ձեռքը չէ, պարզապես սինեմա չի գրնար երթալ, այդ որ սկիզբը որ արգելված էր, լոկդաունները, սինեմա չի գրնար երթալ, շատ բաներ չի գրնար անել, արգելված է, գնումներ չի գրնար անել մոլերուն մեջ, վայսեր այս կյանքը ինչի՞ս պետք է, էլ կախվեր։ Եվ ալավելի մեծ դժվարություններ, որ սնանկացել են, եւ այլ աշխարհի համար ասնույն բանը նորեն պիտի գա, այս խոսքիս երկրորդ մասը նորեն պիտի լա, բայց մենք ինչու ուրախանալու հնարավորություն ունենք, որովհետեւ Աստված մեզի խոսերը ամրացիր եւ զգուշացուցիր եւ մարգարեացիր է, նախատեսիր եւ ասիր է, որ դուք պիտի ամրանաք։ Համեմատական մանցնեմ, մեր մեջ կան տղաներ, որոնք ինձյալ կքաչալերեն, որ Երթանք միասին մարզասրահ եւ մեր մկանները ավելի զորացնենք։ Գիտեք, առաջին անգամ եթե տղաները գացած են ոնտեղ եւ տեսնին հանկարծ, որ ինչ որ մեծ ծանր երկաթը տան իրեն, ուսենք դես ինչ, վերցուր ասի շալկե, ու ինչ կգարձեք, պիտի ենե թե չէ։ Պատրաստ չէ ինքը։ Բայց եթե ինքը ամեն անգամ հաճախ է ոնտեղ, ամեն անգամ ու ավելի զորացներ մկաները, ավելի ավելի հասկանալով որ ավելին կա, ավելին կա, ավելին կա, ինքը հետո կարծանակրե վերջը, որ 2-3 ամիս հետո նույնիսկ, որ ինքը հանգիստ կշալկի այդ ամեն ինչ ու իրեն համար բամը չի ադի։ Բայց սկիզբը այդպես չէ, չէ՞։ Հիմա նույնն է, որ պատկերացրեք, երբ որ դուք մարզվիք Աստծո խոսքով, Աստծո հոգիով, դուք մարզվիք, այդ փորձությունը պիտի գա, այդ ծանրությունը պիտի գա, բայց ես համար նորմալ կլա։ Դուք նույնիսկ այդ պահին, երբ որ հաղթեք, ուրախանա կսեք, հանավ ինչ էր որ, հոպ, բայց սկիզբը, եթե դուք չեք գիտեր, դուք մարզված չեք, ինչ կնեք, այդ հոպը չեք կներ, այդ հոպը գրնալ ալնեք, հոպ, չէ, այդ հոպը ասանք կլա, բայց եվ որ մարզված եք, դուք նույնիսկ ասանք պարձանքով կմոտենաք այդ փորձությանը, դուք գիտեք, որ ադի ցիզի համար բամը չէ, ադի բամը էր, բայց հիմա բամը չէ, հասկնալի է, չէ։ Տեսեք ինչ լավ Աստված ունինք, որ մենք իրեն այդ զուգահեռ կերտանք, իր մեջ դուրս գսե Աստուծմի արչև չերտած, ոչ Աստուծմի յետևին գիր։ Աստծո հետ զուգահեռ պետք է ընթանանք, որ երբ որ այդ փորձությունները կան, երբ որ ինչ որ բան մնա, մենք իր հետ ենք։ Ով գիշի այդ պատմությունը, այդ հետաքրքիր պատմությունը, իհարկե հորինված է, բայց ճշմարտություն է, որ երբ որ մեկը ծովի ափով գքալե, ինքը Հիսուսին հետ կգալե։ Հետո հանկարծ կտեսնին, որ այդ ոտնահետքերը ընդամենը երկու էր, սկիզբը 4 էր, հետո 2 էր։ Գսեն ինչ եղավ, Հիսուսը ցկեց իրեն։ Ոչ, գրգեց։ Ասի։ Գրգե ինքը։ Ադոր համար չվախնաս։ Սիրելի Աստծո զավակ, բայց զավակ։ Ոչ թե սիրելի Աստծո ստեղծագործություն, այլ զավակ, դարբեր է։ Գսե Հովանեսը գսե, որ իշխանություն տվավ անոնց Աստծո որդիներ կոչվելու, Աստծո որդիները կրնան ամրանան։ Ստեղծված ինչի, ինչպես կրնա ամրանա։ Ստեղծված ամենաառաջին քայլը պիտի լինի, որ դառնա զավակ, հետո նոր մտածե ամրանալու մասին։ Ասի ես պիտի ամրանամ, որտեղ ես Աստծո զավակ եմ։ Ինչու այդքան կվախնասցելու Աստծո զավակ եմ, գիտես որ չես, հա։ Սիրներ կան ոստեղ, որ Աստծո զավակ չէ, չեն վիրավորեր, դեռ չեն որոշած, որ Աստծո զավակը լինի, դեռ չեն քալեր Աստծո ճանապարհներու մեջ, դեռ չեն քալեր Աստծո սրբության մեջ, դեռ չեն քալեր Աստծո շնորհքի մեջ, Աստված կկանչի, դեռ չեն ելած Աստծո կիրգը։ Հենց այսօր այդ օրն է,
որտու ոչ միայն ելես Աստծո քիրքը, այլ զորանաս, ամրանաս, որոշում կայացնես, ու ոչ միայն դու, այլ զորացնես ուրիշներուն, ամեն։ Ինչ ասավ Պետրոսին Հիսուսը, ասավ, երբ որ վերադառնաս, մյուսներունալ վերադարձուր, հաստատե։ Հիշեցիր,